Միաննան իր 3 անչափահաս երեխաների հետ ապրում է Գյումրիում, կիսականդված ու քայքայված տնակի մեջ։ Ասկան փուտեմ գդապայ։ Ջուղ։ Թում ջուղ կացիր հավաքեցի էր, նա իմ տացիկըտ մեկա, նա իմ ձերքը։ Չի վերա ասանք ձերքը։ Օրեխեն գոլ տակնա։ Մերսի։ Որքան ցուրտ կլինի հոսաս տնակին մեջ։ Ավե շատ։ Շատ ցուրտ կլինի։ Ինչպես կքնես գիշերները ցուրտին։ Լողը, յողանը միջև ստեղս քայսն է։ Տնակը զուրկ է բոլոր պայմաններից։ Այստեղ երեխաներն ապրում են առնետների ու միջատների հետ։ Արդեն չեն վախենում, սովորել են, բայց նրանց կյանքը ամեն օր վտանգի մեջ է։ Ես թորիսը, մե վախիցս են ուջուշ թորիս կարնում կողքս, ու սաղկիշը, ես վախշը չեմ կնոր, ես չեր նինի, սպես մանդր, մեզ են դծվել տան մեջ, որ չես կրնար, աղթեն պա դու տան մեջ ենց տա, դրանք ես ար համարած կանցնին, դարև էք սպրսի ծակե է տան մեջը լծվել է։ Նա վաբշե ոչ մի հարմարություն, ջու, լուս, սուկարան, պաղնի, այդպես բան չկա։ Արդեն երեխա է, մեծ է, ընկերն է կուկա տանել, բերել, խոսքինքն իրան վատ կզգա, որ ինչ պայմաններով կապրի։ Լայ կազմակերպության թիմը եղավ Լիաննայի ընտանիքում ու տեսնելով ինչ անմխիթար պայմաններում են սոված ու մրսած մեծանուն փոքրիկները, որոշում կայացրեց աջակցել։ Ֆեր ազր գմերտուն։ Ես շատ նվեր ստացա։ Լիքը թազը շուտ ստացա։ Ես ուրախացած ու դուք եկաք։ Ես շատ ուրախ եմ, որ դուք խաղալի շող սնունդ էիք։ Սնունդ, հագուստ, հիգիենայի պարագաներ, երկար ամիսներ Լիաննան չի մտածի սնվելու, հագնվելու մասին։ Վլայը նաև կաջակցի, որ Լիաննան կրթություն ստանա և աշխատի, ինչպես Վլայի բոլոր շահառուները։ Վլայը Լիաննային կսովորեցնի միայնակ թրչել։ Այն օր երեխա քեզ վերաբեր բուկա ապետին ճաշեր։ Շատ շնորհակալ եմ բոլորինցդ, աստված միշտ բոլորին պահաբան եղվի, որ դուք եք կրանաք մեր նման մարդկանց կողքը կայնի, անչափ շնորհակալություն ձեզնից։ Այն որ շատ քիչ բան է պետք իրանց սպես երջանիկ տեսնելու համար, ձեզ նման բարի մարդկանց սպես արձական կա։ Երկար ժամանակ սիկկա հերիք ծնե մեզի, այդ գուման որ ծախսենք սոնց վրա արդեն կծախսվի ուրիշ նպատակի համար, բավական երկար ժամանակ սիկ մեզի հերիք է։ Ուրիշ նպատակի կծախսվի ենք ու մարը, որ նով ծախսվեր ես նպատակի համար։